ընտանիքին ամենաբաղար միջի ընտանիքին, բայց 700 լարի պետք է առանց մեսի, միսը դանագանի, հաստար, մեկալ բաներուն համար հարգավոր 700 լարի բագաստ չի ես կնա դեկեն դուս էլ է, շատ թանգ է չուգաներուն գեն է, այն է, հոգեց են դուս կա, ինչ է, մե հայկական նիկմ ունինք, պրազնիկ եմ, էդիկ կատարենք, միգի եպ, լավ չի ենք կնա կատարենք, միգի եպ կատարենք, էդ մե 700-800 լարեով, միգի եպ կատարենք, ինչ ինի, մարդություն են ետ չմանալու համար, այդիկ կատարենք, իչի հնավորություն հետ չունում։ Եսկի կարմանի մնոգը ձենիս բուդի, մնոգը ռասխոտիշ, մալը բուդի, մալը ռասխոտիշ, ագդե դյոշվ է ես։ Откуда не знаю, сколько надо. Сколько женщины потребуется, столько возьмут. И день как бешеные меняются. Особенно перед Новым годом. Ашхадам тунецовый хамас шатанга. А тунецовый не спектричи. Мест тунецовый не румечный. Мера кич, азалари. А мера кич. Миседане не сень. Ну, азалари, азалари. Մեկը մեջա, մեզ միսին մեջա, մեջա դա տանգից է դանգից է։ Մեն իչտե տանգը, դիքիր տանգի մասին չի կոսել, ինչ տանգ չոր, աբրանքը պայինք միս ունիք, բայց միսը ասենք տա ծախող էինք, գենող էինք, իդի գենելու միս, հեսոր ասենք տուն